Հովհաննիսյան, ԱՊՀ տարածքում միջպետական հետախուզումների արդյունավետությունը պատկերացնելու համար թերևս պետք է անդրադարձ կատարենք վիճակագրությանը։ 2025 թվականի փետրվարի 28-ի դրությամբ առնվազն իմ ձեռքի տակ եղած տվյալներով ԱՊՀ հետախուզում ընդհանուր առմամբ հայտարարված է բոլոր պետությունների կողմից 160 հազարից ավել անձի նկատմամբ։ 2024 թվականի ընթացքում միջպետական հետախուզում է հայտարարվել ուրեմն մեր կողմից, ներքին գործերի նախարարության կողմից 1200-ից ավելի անձի նկատմամբ, համապատասխան տվյալները 2023 թվականին 867, 2022 թվականին 1400-ից ավելի։ Միաժամանակ նաև մենք ինտենսիվ համագործակցություն ունենք ԱՊՀ անդամ պետությունների հետ մեր տարածքում հայտնաբերված հետախուզվողների փոխանցման հետ կապված և նշեմ, որ ընդհանուր առմամբ 2022-ից 2024 թվականի ընթացքում ներքին գործերի նախարարության ոստիկանության կողմից հայտնաբերվել են 700-ից ավելի անձինք և փոխանցվել ուրեմն ԱՊՀ անդամ պետությունների մեր գործընկերներին։ Ըստ այդմ մնացած հարցերը կարծում եմ անհրաժեշտ է դիտարկել յուրաքանչյուրը, այսպես ասած, case by case տրամաբանությամբ։ Սա ընդհանուր պատկերը ներկայացնելու համար մեր համագործակցությունը այս ամենը իրականացում է ներկայումս փաստաթղթային շրջանառության միջոցով, արձանագրությունը հնարավորություն է տալու նաև էլեկտրոնային փաստաթղթաշրջանառություն ավելացնել այս գործընթացին։ Շնորհակալություն։